տապճկեքս եմ նորոգում, հիմա կասեք ամբողջ օրը տապճկեք, չստիկներ, տենց բաներ ա նորոգում, դե հա, սրանք բոլորովին նոր են, ուղղակի մի հատի տակը մի քիչ մատերիալը երևի բարակ էր այդ հատվածը, մի քանի օր էի հագել, մեկ էլ տեսնեմ բացվել ա մի փոքր, մտածեցի ինչ անեմ ու գտա տարբերակը, մաքուր բնական կաշի ա, շատ հաստ, մի հատ հին կուրտկա կար մեր տունը, այդպես այդ կուրտկայի լավ մասերը կտրտել հանել էի, որովհետև ես գիտեմ, որ դրանք ինձ որպես մատերիալ շատ պետք են գալու, այդպես որոշեցի դրանով նորոգեմ, բայց իրականում մի տարբերակ էլ կա, որ գուցեև ամեն դեպքում այդպես անեմ, ուղղակի այս պահին չունեմ այդ մատերիալից, բայց հավանաբար կտեսնեմ որտեղից եմ հայթայթում, մտածում եմ երկուսի տակն էլ ամբողջությամբ թաղիք կարեմ, շատ փափուկ, շատ պուպուշ, այսպես, շատ հարմարավետ բաներ են, լոգարանից երբ որ դուրս եմ գալի, ես սրանք եմ հագնում, շատ հաճելի ու հարմար բաներ են, այդպես, առայժմ այս տարբերակով կփակեմ, երբ որ թաղիք ձեռք բերեմ, արդեն տակը սիրուն թաղիք կկարեմ, ու սրանք հատուկ միայն հենց դրա համար են նախատեսված, որ լոգանք ընդունելուց հետո ես սրանք եմ հագնում, ու այդպես հաճելի պտտվում եմ իմ տանը, այնպես որ, դե հիմա ասենց որ նայում եք, չեք ափսոսա, որ վերցնեք ու գցեք աղբի մեջ, դրա համար ես այն որ ավելի շատ ոչ թե տվածս գումարին եմ ափսոսում այդ պահին, թեպետ էդ էլ ափսոսալու ա, ես իրանց էժան չեմ առել, բայց ես ափսոսում եմ այն կոմֆորտը, որ ես արդեն սովորել եմ իրանց մեջը ոտքերս այդպես կոմֆորտը զգան, ու հետո վերցնեմ թափեմ գնա, դրա համար այդպես սովորել եմ նորոգել իմ իրերը, որ իմ կոմֆորտը պահպանեմ,